2020 թվականի հոկտեմբերի 11-ին Գեղարքունիքի կայազորային հոսպիտալից Հայաստանի Հանրապետության ոստիկանության Վարդենիսի բաժին հաղորդում է ստացվել, որ կրծքավանդակի ձախ կեսի կտրած ծակած թափանցող վերք ախտորոշմամբ իրենց մոտ է տեղափոխվել Գեղարքունիքի մարզի բնակիչ։ Պարզվել է, որ երկու երիտասարդի միջև սկսվել է վիճաբանություն, որին մասնակցել են ընդհանուր թվով 7 անձ։ Վիճաբանության պատճառն ըստ նախաքննական մարմնի կողմերից մեկի կողմից նախկին վիճաբանության վերաբերյալ ոստիկանությունում հաղորդում ներկայացնելն է եղել։ Նախկին միջադեպը հարթվել է, սակայն հաղորդում ներկայացնելը պատճառ է հանդիսացել նոր վիճաբանության, որն ավարտվել է նոր դանակահարությամբ։ 2020 թվականի հոկտեմբերի 11-ին ժամը 22:00-ին Գեղարքունիքի կայազորային հոսպիտալից Հայաստանի Հանրապետության ոստիկանության Վարդենիսի բաժին հաղորդում է ստացվել այն մասին, որ նույն օրը ժամը 20:00-ի սահմաններում կրծքավանդակի ձախ կեսի կտրած ծակած թափանցող վերք ախտորոշմամբ իրենց մոտ է տեղափոխվել Հայաստանի Հանրապետության Գեղարքունիքի մարզի բնակիչ, ով ի վիճակիչ է հաղորդում տալու։ Քրեական գործի նախաքննության ընթացքում պարզվել հիմնավորվել է, որ Վարդենիս քաղաքի բնակիչ Արսեն Հովսեփյանը 2020 թվականի հոկտեմբերի 11-ին ժամը 17:00-ից մինչև 19:00 ընկած հատվածում իր երկու ընկերների հետ Վարդենիս քաղաքի չգործող ստադիոնի մոտ հանդիպել է Ռաֆայել Հունանի Սարգսյանի եւ վերջինիս հետ եկած 3 անձանց։ Հանդիպումից հետո վիճաբանություն է սկսվել Արսեն Հովսեփյանի եւ Ռաֆայել Սարգսյանի միջեւ, որի ընթացքում Արսեն Հովսեփյանը իր մոտ գտնվող դանակով մեկ անգամ հարվածել է Ռաֆայել Սարգսյանի որովայնին, վերջինիս առողջությանը պատճառելով ծանր մարմնական վնասվածք։ Կատարվել են մի շարք հարցաքննություններ եւ առերեսումներ, որի արդյունքում պարզվել է, որ գործով մեղադրյալը դեպքից մի քանի ամիս առաջ վիճաբանել է այլ անձանց հետ, որից հետո հաղորդում է ներկայացրել ոստիկանություն, որն էլ հետագայում պատճառ է դարձել նոր վեճի ու հանգեցրել դանակահարության։ Ձեր բերված բավարար ապացույցների համակցությամբ Արսեն Հովսեփյանին մեղադրանք է առաջադրվել քրեական օրենսգրքի 112-րդ հոդվածի առաջին մասով, առաջադրված մեղադրանքում վերջինս իրեն մեղավոր չի ճանաչել և քրեական գործը 2021 թվականի դեկտեմբերի 30-ին ուղարկվել է դատարան։ Առաջադրված մեղադրանքում վերջինս իրեն մեղավոր չի ճանաչել և քրեական գործը մեղադրական եզրակացությամբ 2021 թվականի դեկտեմբերի 30-ին ուղարկվել է դատարան։